Հայկական PR ասոցիացիայում 2015 թվականից գործում է PR դպրոցը, որի հիմնադրման նպատակն է նպաստել մասնագետների գիտելիքների և հմտությունների խորացմանն ու զարգացմանը ոչ ֆորմալ կրթության մեթոդաբանությամբ։ Դպրոցն իր առաջ խնդիր է դրել հանրային կապերի ուսուցումը, երիտասարդ և սկսնակ մասնագետների շրջանում իմացության մակարդակի բարձրացումը, ինչպես նաև ծանոթացումը ոլորտում աշխատող և երկարամյա փորձ ունեցող մասնագետների հետ համատեղ ծրագրեր և գործունեություն ծավալելու համար։ Հերթական դասախոսությունն անցկացնում էր Հայկական PR ասոցիացիայի նախագահ ԵՊՀ դոցենտ Աստղիկ Ավետիսյանը։ Նա խոսեց PR հասկացության, դրա բանաձևի և գործիքների կիրառության մասին։ Ասեմ Բլեյքը, որը PR-ի հայրերից մեկն է, ասում է՝ հիշեք, որ PR-ի հիմքում ճշմարտությունն է, հիշեք, որ լեսանի կեսը կանայք են, որովհետև կանայք հանրային կարծիք ձևավորողներ են և իրենց ազդեցությունը հանրային կարծիքի վրա շատ ուժեղ է։ Դպրոցում իրականացվում է նաև մամուլի քարտուղարների և հանրային կապերի մասնագետների վերապատրաստում։ Քանի որ աշխատում եմ որպես հանրային կապերի և հաղորդակցության մասնագետ արդեն երկար տարիներ, ժամանակն էր, որպեսզի վերապատրաստում անցնեի, ու ամենահարմար տարբերակը PR դպրոցն է։ Դպրոցը սկսնակներին հնարավորություն է տալիս սահուն մուտք գործել հաղորդակցության ոլորտ։ Մեծ պատիվ է ինձ համար սովորել այս դպրոցում, որովհետև այն երջանիկներից մեկն եմ, թվով քիչ երջանիկներից մեկն եմ, ովքեր ընդունվել են այս դպրոց։ Ակնկալիքներս իրականում բացի գիտելիքի տեսքով լինելուց, գիտելիք ստանալու տեսքով լինելուց, նաև ամենատարբեր բնագավառներում աշխատող մարդկանց հանդիպելն է, փորձի փոխանակումն է։ Անժելա Հակոբյան, ժուրնալիստ ԵՄ։